Բարև ձեզ։ Ուրեմն մենք երբ որ ծրագրավորում ենք, մենք նախևառաջ դե հասկանում ենք ինչ խնդիր ենք ուզում լուծենք, հետո մշակում ենք ինչ-որ քայլերի հերթականություն, որ մենք ուզում ենք համակարգիչը անի։ Այսինքն մշակում ենք մի հատ algorithm, այդ քայլերի հերթականությունը, որը հետո մենք ուրեմն կոդավորում ենք ինչ-որ ծրագրման դեպքում, այդ կոդը հետո թարգմանվում է ազոնե եւ մեկերի եւ համակարգիչը աշխատացնում է։ Բարձր։ Հիմա բարձրում է որ այդ հերթականությունը, այդ algorithm-ը իրականում մի հատ չի, մենք կարող ենք շատ տարբեր ալգորիթմներ հորինենք, որը նույն արդյունքի է բերում, հա? Այսինքն համակարգիչը անում է ոչ թե սա, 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 այլ նա, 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 բայց վերջում բերում է նույն արդյունքի։ Եվ հարց է ցակում, եթե կան բազմաթիվ տարբեր քայլեր կամ ալգորիթմներ, որոնք տալիս են նույն արդյունքը, ապա որն է ավելի լավը։ Ոնց կարող ենք մենք գնահատական տանք ալգորիթմների, որպեսզի համեմատենք եւ ասենք, գիտես ինչ, այս ալգորիթմը իրականում ավելի լավն է, քանս թե այս, օքեյ, ոնց ենք դա անում։ Դե մի վարիանտը նաեւ, որ մենք կարող ենք ուղղակի ոնց որ ժամացույց վերցնենք եւ հաշվարկենք, թե մի ալգորիթմը ինչքան արագ է աշխատում, հաշվարկենք մյուսը եւ համատենք իրար ու ասենք, գիտես ինչ, այս ալգորիթմը ոնց որ ավելի արագ է աշխատում, նենց որ ավելի լավն է, օքեյ։ Դա ոնց կարող ենք անենք, դե եթե օրինակ JavaScript-ում մենք կարող ենք գրենք ուրեմն performance.now, որը կտա այդ պահի ուրեմն ժամանակը, հետո աշխատացնում ենք ինչ-որ կոդ, մեր algorithm-ը, որը այս օրինակում փաթեթավորված է ինչ-որ ֆունկցիայի մեջ, դե ցանկացած կոդ կարելի է փաթեթավորել ֆունկցիայի մեջ, նենց որ եկեք ենթադրենք, որ algorithm-ը փաթեթավորված է ինչ-որ ֆունկցիայի մեջ, ունի ինչ-որ մուտք, ունի չելք, բարձր։ Okay, ուրեմն աշխատացնում ենք մեր այդ գրված ալգորիթմը, հետո նորից գրում ենք performance.now, որ ստանանք այդ պահի ժամանակը, մինուս ենք անում, որ տեսնենք տարբերությունը եւ տպում ենք էկրանի վրա։ Եվ նույնը, ուրեմն այդ նույն ձևով մենք կարող ենք աշխատացնենք ուրիշ ալգորիթմ, համատեք իրենց թվերը եւ ասենք, ահա, այս թիվը ավելի փոքր է, այնց ավելի արագ է, այս մեկը ավելի լավն է, չէ՞։ Բայց ասա մի քանի խնդիր ունի, բայց առաջին հերթին, պատկերացրեք, ես եմ մշակել ինչ-որ ալգորիթմ եւ իմ ընկերը։ Եվ ես աշխատացեցի իմ ալգորիթմը ստացա ինչ-որ ժամանակ, ինքը նույնպես, եւ պարզվեց, որ իրանը ավելի փոքր է։ Դա նշանակում է իրանը ավելի արագ էր։ Միգուցե, բայց միգուցե ուղղակի իր համակարգիչն ավելի հզոր։ Միգուցե իր պրոցեսորը, իր հիշողությունը եւ այլն ավելի հզոր են, հետեւաբար իր համակարգիչի վրա աշխատացրեց, եւ երբ որ մենք համատեցինք, ցույց է տալիս, որ իրանն է ավելի արագ, բայց իրականում միգուցե այդպես չէ։ Ավելին ասեմ, նույնիսկ եթե մենք նույն համակարգիչի վրա աշխատացնենք, ելի երկան էլ ճշգրիտ չի։ Նայած այդ պահին, երբ որ մենք աշխատացնում ենք, քանի ուրիշ process է աշխատում ձեր համակարգիչի վրա, հիշողության մեջ ոնց է դասավորված ինֆորմացիան եւ հազար ուրիշ տարբերակ պատճառներով կարող են այդ թվերը մի քիչ շեղված տան, երբ որ մենք աշխատացնում ենք համակարգիչի վրա։ Մենք նաեւ պետք է հասկանանք, որ ալգորիթմները շատ հաճախ ունեն մուտք, հա, ընդունում են ինչ-որ արժեքներ, հաշվարկում են եւ միգուցե տալ ունեն ինչ-որ ելք։ Դե այդ ժամանակ ո՞ր մուտքով ենք մենք հաշվարկում այս ժամանակը։ Պատկերացրեք, մենք ունենք ալգորիթմ, որը ընդունում է ինչ-որ զանգված։ Միգուցե դենց է ստացվում, որ փոքր զանգվածի դեպքում այս ալգորիթմն է արագ աշխատում, բայց երբ որ զանգվածը մեծանում է, քանի գնում է այս ալգորիթմը դանդաղանում է այս ալգորիթմը, բայց պահում է իր ժամանակը, հա։ Նենց որ քանի որ մենք հստակ չենք կարող հասկանանք իդեալականը որն է, մենք հաշվարկում ենք ալգորիթմի արագությունը մի քիչ ուրիշ ձևով։ Օգտագործում ենք այսպես ասած time complexity։ Time complexity-ն հաշվարկելուց մենք ուշադրություն ենք դարձնում, թե մեր ալգորիթմի քայլերի քանակը ոնց են փոխվում, երբ մուտքը մեծանում է։ Okay? Եկեք տեսնենք մի քանի օրինակ։ Օրինակ, ստեղծել եմ մի հատ անկապ ֆունկցիա, անունը անկապ ֆանկ։ Ինքը վերցնում է, ընդունում է մի հատ զանգված եւ անում է հետեւյալը։ Ուրեմն զանգվածի առաջին արժեքը վերցնում է, վերագրում է i-ին, հետո ստեղծում է այս տեքստը, որին կպցնում է այդ i-ի արժեքը, եւ վերջում այդ ընդհանուր տեքստին կպցնում է այս արժեքը եւ վերադասնում է ընդհանուր տեքստը։ Այսինքն ինքը անում է 1 2 3 քայլ, չէ՞։ Հիմա ուշադրություն դարձրեք, որ կապ չունի այս տրված զանգվածը ինչ չափի է, եթե դադարք լիներ, սա ուղղակի կվերադասներ undefined, չէ՞։ Միգուցե 10 արժեք ունի, միգուցե 1000 արժեք, կապ չունի քանի արժեք կա այս զանգվածի մեջ, այս մեր տրված ֆունկցիան, այս մեր ալգորիթմը, քայլերի հերթականությունը միշտ կլինի նույնը, միշտ կտա 1 2 3 քայլ, չէ՞։ Այսինքն ստացվում է sense, որ time complexity-ն
այս ֆունկցիայի, այս ալգորիթմի կոնստանտ է կամ մշտական։ Այսինքն կապ չունի մուտքը ինչքանով է մեծանում, իր քայլերի քանակը մնում է նույնը, մնում է մշտական։ Հաջորդ օրինակը։ Այս sum ֆունկցիան է, որը վերցնում է զանգված արժեքների եւ ի դերը գումարել բոլոր արժեքները իրար եւ վերադասել արդյունքը, օքեյ։ Ու ամենակարևորը այն փաստը, որ մենք ստեղ ունենք loop, հա, ցիկլ, որը պատտվում է ամեն անդամով այդ զանգվածի, որպեսզի ամեն անդամին գումարի total-ին եւ վերջում վերադասի total-ը, չէ՞։ Այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ զանգվածի չափը արդեն կապ ունի մեր քայլերի քանակի հետ։ Ինչ կապ։ Դե շատ բարձ։ Ինչքան շատ, այդքան ավելի շատ քայլ։ Ինչքան զանգվածը մեծանում է, նույնպես, քանի որ մենք loop-ով ենք պատտվում, մեր քայլերն էլ են շատանում։ Այսինքն, այս օրինակում մեր time complexity-ն linear է կամ գծային։ Այսինքն, ինչքան ավելի մեծ է զանգվածը, այդքան ավելի շատ են մեր քայլերի քանակը։ Some matcher ֆունկցիան է, որը ընդունում է միած զանգված, եւ իր նպատակը գտնել առաջին արժեքը զանգվածի մեջ, որը կրկնվում է զանգվածի մեջ։ Շատ բարձ։ Եվ եկեք տեսնենք ոնց է ինքը աշխատում։ Ինքը ընդունում է ինչ-որ զանգված, եւ ուրեմն ամեն անդամով պատտվում է, հա, սկսում է առաջինով, հա, 0 ինդեքսով, եւ տենց գնում է, եւ ամեն անդամի համար ինքը նորից պատտվում է ամբողջ զանգվածով, ստուգելով թե նույննա թե չէ, եթե իհարկե ինդեքսները տարբերվում են, այդ ինդեքսները տարբերվում են սայը, որ իհարկե ինքը իր հետ չհամեմատի, բնականաբար, բայց մնացած բոլոր ինդեքսներով ինքը համեմատում է եւ փորձում է գտնել մեկը, որը նույնն է։ Եթե գտնում է, ասում է match found, եթե չի գտնում, not found։ Հիմա ստեղ երևի հարց է ձեզ մոտ ցակում։ Մի րոպե, բայց լավագույն վարիանտում այնա, որ ուրեմն հենց առաջին առաջին ինդեքսի եւ երկրորդի ինդեքսի արժեքները նույնն են, եւ մենք ամիջապես հենց առաջին for loop-ի մեջ երբ որ մտնենք եւ վերցնենք առաջին ինդեքսը, հետո գանք ստեղ, դե առաջին ինդեքսը չի լինի, երկրորդը կլինի, կստացվի մոտավորապես 3 քայլ։ Ջան, ես մեր ալգորիթմը աշխատում է 3 քայլում, չէ՞։ Դե դա լավագույն վարիանտն է, բայց ես առաջարկում եմ, որ մենք կենտրոնանանք վատագույն վարիանտում։ Վատագույն վարիանտը նա կլինի, որ մենք ստանանք զանգված, որտեղ որ լինեն արժեքներ, որոնք որ ընդհանրապես չեն կրկնվում։ Այդ ժամանակ էս բոլոր լուպերով մենք անցնենք, ոչ մի բան չեն գտնի, նոր վերջում կվերադասնենք not found, չէ՞։ Okay, քանի քայլ կլինի ըստ այս տրված զանգվածի, հա, էս ալգորիթմի մեջ։ Դե եկեք տեսնենք, ուրեմն էս առաջին loop-ը կպտտվի այս զանգվածի չափով, չէ՞։ Իսկ այս ներքին loop-ը կպտտվի էլի այս զանգվածի չափով, բայց ամեն loop-ի համար, չէ՞։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս օրինակում մեր ալգորիթմը, երբ որ մենք համեմատում ենք քայլերը տրված մուտքի հետ, հա, իր time complexity-ն դառնում է quadratic կամ քառակուսի, չէ՞։ Այսինքն ամեն ցիկլի համար մենք անում ենք եւս մի հատ ամբողջ ցիկլ, հա, այսինքն եթե զանգվածի չափը լիներ 10, այս լուպը կպտտվեր 10 անգամ, բայց ամեն անգամվա համար այս ներքին լուպը նաեւ կպտտվեր 10 անգամ, հետեւաբար 10 անգամ 10, չէ՞։ Եթե մենք մի քիչ ավելի ֆորմալ ձևով ուզում ենք արտահայտենք algorithm-ի time complexity-ն վատագույն ժամանակ, հա, երբ որ ինքը ամենադանդաղն է աշխատում, այդ ժամանակ մենք օգտագործում ենք big O notation։ Շո խառը բան է, չէ՞, big O։ Պարզվում է շատ հեշտ է, հեսա ցույց տամ ոնց է նա աշխատում։ Ուրեմն այս առաջին օրինակը, հա, այս մեր անկապ ֆունկցիան, ոնց ենք հաշվարկում big O-ն այս անկապ ֆունկցիայի։ Ուրեմն նայեք։ Մենք տեսնում ենք, որ սա 1 քայլ է, չէ՞։ Okay, O of 1, սա 1 քայլ է, O of 1, սա 1 քայլ է, O of 1, չէ՞։ Այսինքն սա միասին կա O of 1 գումարած 1 գումարած 1, հա, 3 հատ քայլ, չէ՞։ Ուրեմն որպեսզի մենք հաշվարկենք big O արժեքը, մենք պետք է օգտագործենք այս 3 օրենքները։ Okay, ուրեմն առաջին օրենքը ասում է, որ կոնստանտները, այսինքն մշտական արժեքները, հա, թվերը մենք հանում ենք, okay, մնաց երկրորդին եւ երրորդին հեսա կհասնենք։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս օրինակում այս 1 1 1-ը մեզ պետք չեն, մենք հանում ենք։ Եվ ստացվում է, որ ամենափոքր O արժեքը O of 1-ն է։ Նա ցոր
մենք այս 1-երը հանում ենք եւ մեզ մնում է o of 1։ Այսինքն, սա այս ֆունկցիան մշտական է, ինքը կոնստանտ է, ինքը չի փոխվում։ Հիշեք, որ big O-ն ուզում է հաշվարկել, թե մեր ալգորիթմը ոնց կաշխատի, երբ որ մուտքը մեծանում է։ Այս օրինակում մեր ալգորիթմը չի մեծանում ըստ մուտքի, հետեւաբար big O of 1։ Հեսա օրինակներով կտեսնեք ոնց է այս ամենը աշխատում։ Իսկ ինչ կլինի big O-ն, եթե մենք ասենք 340 քայլ կար եւ 1699 քայլ։ Ու լիքը քայլ, չէ՞։ Բայց սա փոխվում է ըստ մուտքի։ Ոչ, կոնստանտները հանում ենք եւ ստանում ենք big O of 1։ Այս օրինակում պատկերացրեք, մենք ունենք 71 հատ քայլ, ու ասենք այս ֆունկցիան կանչում է ուրիշ ֆունկցիային, որը ունի 22 հատ քայլ, այդ ֆունկցիան կանչում է ուրիշ ֆունկցիային, որը ունի 9191 հատ քայլ, այդ ֆունկցիան կանչում է ուրիշ ֆունկցիային, որը ունի 38 հատ քայլ, վայ էս ինչքան շատ քայլ կա։ Այս ֆունկցիան, այս ալգորիթմը փոխվում է ըստ մուտքի։ Չի փոխվում։ Հետևաբար big O of 1։ Okay։ Հիմա այս ալգորիթմը, okay, ստեղ ուրեմն մեզ տրվում է մուտք, մի հատ զանգված, ու մենք պատտվում ենք եւ գումարում ենք, չէ՞։ Սա ոնց ենք հաշվարկում։ Հաշվարկում ենք հետեւյալը, թե սա կաշխատի 1 անգամ, չէ՞։ Այս լուպը կաշխատի n անգամ, n-ը ուղղակի փոփոխական է, որը ցույց է տալիս, որ մուտքի չափը, այս օրինակում զանգվածի երկարությունը, հա, եկեք դա նշենք n։ Սա է նույնպես n անգամ կաշխատի, չէ՞, քանի որ լուպով սա պատտվում է եւ իր ներքին մարմինը կաշխատի այդքան անգամ, հա, եւ վերջում 1 քայլով մենք return ենք անում total, այդքան բան, այսինքն ընդհանուր մենք ստանում ենք o of 1, այս առաջինը գումարած o of n, գումարած o of n, գումարած 1, չէ՞, հեսա։ Այս ֆորմուլան կարող ենք պարզացնել գրելով sense, հա, 2 հատ դե 1 ունենք, այդեղավ 2 եւ n գումարած n եղավ 2n, չէ՞։ Okay, հիմա եկեք ուշադրություն դարձնենք մեր օրենքներին։ Երբ որ գումարում կա, չէ՞, մի րոպե, 2-ը ուղղակի բան է, ինքը մշտական արժեք է, չէ՞, ինձ որ առաջին, այսինքն հերացնել հաստատուները, հա, ինքը հաստատու է, այսինքն կոնստանտներին հերացնում ենք, ինձ որ 2-ին հանում ենք, մնում է 2n, չէ՞։ 2-ը ուրեմն ըստ երրորդ արժեքի coefficient է կամ գործակից է, գործակիցը հանում ենք եմ ես մտնում է o of n, okay, այսինքն չի ստացվում, որ կոնստանտները հանում ենք, այսինքն այն ուղղակի թվերը հանում ենք, երբ որ գումարում ենք, եթե բազմապատկում է, թվերը նույնպես հանում ենք, որովհետև իրանք գործակից են, coefficient են, ու այդքան բան, ու ստանում ենք մեր o of n հաշվարկը։ Ստեղ ինչ կլինի, դե 4-ը գործակից է n-ի, 4-ին հանում ենք, ստանում ենք n, բարձ է, սա արդյունքը ինչ կլինի, դե սա նույնն է, ինչպես որ 1/3 անգամ n, չէ՞։ Այս օրինակում 1/3-ը դա coefficient է, գործակիցն է, ստանում ենք o of n, no problem։ Եկեք ուշադրություն դարձնենք մեր matcher ֆունկցիային, ոնց հաշվարկենք մեր big O արժեքը matcher-ի։ Դե ուրեմն s loop-ը կպատտվի n անգամ, էլի n-ը լինելով զանգվածի չափը, սա կպատտվի n քառակուսի անգամ, չէ՞, այսինքն ամեն անգամ անգամ սա, չէ՞, եւ սա նույնպես o of n քառակուսի, չէ՞։ Սա ստեղ չեմ դիրել ոչ մի բան, որտեվ էլի մենք փորձում ենք հաշվարկենք ամենավատ վարիանտը, ամենավատ վարիանտը նա է, որ ինքը return չի անում, այլ ամբողջ բոլոր լուպերով պատտվում է եւ նոր գալիս հասնում է ստեղ եւ վերադառնում է 1 քայլով, չէ՞։ Այսինքն ստացվում է, որ մենք ունենք sense մի բան, n գումարած n քառակուսի գումարած n քառակուսի գումարած 1։ Հիմա 1-ը մենք հանում ենք ըստ առաջին օրենքի, որովհետեւ ինքը կոնստանտ է, չէ՞, այսինքն հեռացնում ենք հաստատումները, ու մենում ենք այսպես։ Հիմա, երբ որ գումարում է լինում, մենք վերցնում ենք n կողմը գումարման, որը ավելի արագ է աճում։ Okay, այս օրինակում ո՞րն է ավելի արագ աճում։ Բնականաբար աճ կողմինը, այնպես որ ձախ կողմինը մենք հանում ենք, դա ըստ մեր երկրորդ օրենքի, հանում ենք n-ին եւ մենք մնում է 2 անգամ n քառակուսի։ Ըստ մեր երրորդ օրենքի coefficient-ները կամ գործակիցները հանում ենք, այնպես որ 2-ը հանում ենք եւ մենք մնում է o of n քառակուսի, այսինքն big O հաշվարկը այս ֆունկցիայի o of n քառակուսի է։
Ինչ կլինի այստեղ։ Պատկերացրեք, մենք ունենք ֆունկցիա, որը ունի 102 քայլ, որը հետո կանչում է ուրիշ ֆունկցիային, որը ունի 82 քայլ, ու այդ անգամ ինքը կանչում է ինչ որ ուրիշ ֆունկցիա, որը ունի 2 քայլ։ Դա կունենանք ինչ որ թիվ, չէ՞, բայց այդ թիվը, ու ինքը այդ թիվը չի փոխվում ըստ մուտքի, նենց որ ով մեկ, հա, կոնստանտ է, ինքը չի փոխվում, ինքը մշտական է։ Ստեղ ինչ է կատարվում։ Դե սա կոնստանտ է, հանում ենք, չէ՞, 109-ը, մնում է 25n։ 25-ն էլ հանում ենք որպես coefficient կամ որպես գործակից, մնում է ով n։ Բարձր։ Ստեղ ինչ ենք անում։ Դե սա նույնն է, ինչպես որ 5 անգամ n քառակուսի, չէ՞։ Դե 5-ը այդ օրինակում ուրեմն գործակիցն է, coefficient-ն է, նենց որ մեզ մնում է n քառակուսի, չէ՞։ Ստեղ, ուրեմն դե 1000-ը հանում ենք, որտեղ ինքը կոնստանտ է, մնում է n։ Այդքանը բարձր է։ Ստեղ ինչ ենք անում։ Էլի գումարման օրենքը, հա, երկրորդ օրենքն է, հա։ Երբ որ մենք ունենք գումարում, մենք ընտրում ենք n կողմը գումարման, որը ավելի արագ է աճում։ Բնականաբար զախ կողմը ավելի արագ է աճում, հենց որ մեզ մտնում է ով n քառակուսի։ Ստեղ ինչ է կատարվում։ Դե 9-ը հանում ենք, որովհետև ինքը ուղակի թիվ է, հա, ըստ առաջին օրենքի 9-ը դուրս եկավ, մնաց 5n քառակուսի + 8n։ Այս գումարման միջև ձախի ու աջի կողմից ո՞րն է ավելի ուժեղ աճում։ Բնականաբար ձախ կողմին է, չէ՞, այնպես որ մեզ մնում է 5n քառակուսի, 5-ը coefficient-ն է, ըստ մեր, ուրեմն, երրորդ օրենքի, հա, մեր գործակիցն է, իրեն հանում ենք եւ մեզ մնում է n քառակուսի։ Հա։ Ստեղ ինչ է կատարվում։ Log n գումարած ինչ որ կոնստանտ, ինչ որ թիվ, դե թիվը հանում ենք, մնում է log n։ Այդքանը հեշտ է։ Log n գումարած n, որն է ավելի արագ աճում այս գումարումների, որ կողմն է ավելի ուժեղ աճում, դե logarithm-ը sense-ը աճում, n-ը գծային շարունակում է վերև, այնպես որ n-ը ավելի ուժեղ, երբ որ թիվը մեծանում է, ավելի շատ է մեծանում, հետևաբար մեզ մնում է ով n։ Ստեղ ինչ է կատարվում։ Նայեք, ստեղ 900-ը հանում ենք ըստ առաջին օրենքի, հա, ինքը թիվ է, կոնստանտ է, ինքը մեզ չի հետաշխրում, մեզ մնում է այս գումարումը, n-ի եւ n անգամ log n-ի, որն է ավելի արագ աճում։ Դե բաժանում է n անգամ log n-ը ավելի արագ է աճում, քան թե ուղղակի n-ը, նենց որ մեզ մնում է n անգամ log n։ Հիմա եկեք ուշադրություն դարձնենք այս օրինակին։ Ստեղ մենք ունենք բացի ամենից երկու մուտք, և ունենք մի ֆունկցիա, որը կանչում է ուրիշ ֆունկցիայի։ Եկեք փորձենք հաշվարկենք սա։ Ուեմ նախ եւ առաջ եկեք հաշվարկենք բարի of time complexity-ն։ Ինչ է ստացվում, որ եթե q-ն ինչ որ քանակ է, հա, եկեք ստեղ արտահայտում ենք որպես n, հա, ինքը ինչ որ եկարություն է։ Okay, ինչ կլինի։ Մենք պատտվում ենք այս loop-ով q անգամ եւ անում ենք console bar, console log bar, չէ՞։ Այսինքն սա աշխատում է ով n + ով n, այսինքն ով n անգամ, չէ՞։ Լավ, իսկ ստեղ ինչ է կատարվում։ Դե նայեք ստեղ, ուրեմն այս loop-ը էլի կպտտվի n անգամ, այս console log-ը կլինի n անգամ, եւ այս bar-ին մենք կկանչենք ով n անգամ, չէ՞։ Այսինքն ամեն loop-ի համար մենք կկանչենք bar-ին, բայց bar-ը ինքը ունի ով n, չէ, այսինքն մենք այս անգամ կանչում ենք այս, որը արդեն ունի ով n։ Այստեղ բաժան պատկում ենք, այսինքն ստացվում է, որ մենք ունենք այս ով n-ը + այս ով n-ը + այս ով n-ը անգամ այս n-ը։ Հետևաբար մենք ստանում ենք, քանի որ ստեղ գումարումն է եւ սա աճում է ավելի արագ, քան սա, սա մնում է եւ մենք ստանում ենք ով n քառակուսի։ Հիմա հարց։ Դուք ասեք մի ոպե, այս n-ը բա ո՞րն է, z-նա թե m-նա։ Դե պատասխանը շատ պարզ է։ Մենք ընտրում ենք n փոփոխականը, որի պատճառով քայլերի հերթականությունը աճում են։ Այս օրինակում m-ի պատճառով քայլերի հերթականը չեն աճում։ Մենք ընդհանրապես կպցնում ենք այս m-ը այս տեքստին, այդքան բան։ Բայց քայլերի քանակը շատացնում է կամ քչացնում է z-ին, որտեղ իր պատճառով ենք մենք այս loop-ը անում, չէ՞։ Դենց որ է զինա այս օրինակում մեր այս n-ը big O notation-ի։ Ստեղ ինչ ենք անում։ Ստեղ ունենք երկու փոփոխական։ Հիմա ուշադրություն դարձրեք, որ a-ի պատճառով մենք անում ենք ինչ որ քանակի քայլեր,
Եվ նույնպես B պատճառով մենք անում ենք ինչ որ քանակի քայլեր։ Բա մեր N-ը ո՞րն է այս օրինակում։ Բարձումը մենք չունենք 1 հատ։ Այս օրինակում, քանի որ մեր ֆունկցիայի կամ մեր ալգորիթմի քայլերի քանակը հիմված է ոչ 1 հատ, այլ 2 հատ փոփոխականից, կախված է, հա, պայմանավորված է 2 փոփոխականից, այդ ժամանակ մեր big O notation-ը պետք է դա հաշվի առնել։ Եվ այդ ժամանակ, քանի որ սա կպտտվի այս A-ի պատճառով, հա, այս անգամ, եւ սա կպտտվի B-ի պատճառով, այդ ժամանակ մենք ստանում ենք մի հատ sense մի բան։ Մենք ունենք 2 հատ A, չէ, SOS, 2A + 2B, հետեւաբար սա, չէ՞։ Որը նույնն է, եթե մենք coefficient-ները կամ գործակիցները հանենք O of A + B։ Okay? I think it interests us, որ եթե մեր ալգորիթմը ունի մուտք ոչ մի հատ, այլ մի քանի հատ արժեքից, հա, փոփոխականներից, եւ քայլերի քանակը փոխվում է ըստ իրենց, այդ ժամանակ մենք պետք է մեր big O notation-ում դա հաշվի առնենք եւ օգտագործենք բոլոր այդ փոփոխականները։ Իսկ այս ֆունկցիայի time complexity-ն ոնց հաշվարկենք։ Դե եկեք տեսնենք, ուրեմն մենք ունենք 2 փոփոխական, 2 մուտք A եւ B։ Մենք I քանակով պատտվում ենք այս դրսի լուպով եւ ամեն այդ ցիկլի համար մենք պատտվում ենք B-ի քանակով, հա, ներքին լուպի համար։ Այսինքն մենք ունենք ինչ որ sense մի բան։ Այս առաջինը պատտվում է, այս առաջին լուպը պատտվում է I քանակով, ներքին լուպը պատտվում է A անգամ B քանակով, եւ իհարկե, քանի որ այդ լուպը պատտվում է, իր մարմինն էլ նույնպես A անգամ B քանակով աշխատում է, եւ սա էլ ով մեկ, հա, երևի, բայց այդ SOS կարելի է էլ հաշվի չառնել, հա, constant-ներ են։ Նենց որ մենք ստանում ենք ինչ որ sense մի բան, չէ՞, այս A-ն + 2 անգամ A անգամ B, չէ՞, այս A անգամ B-ն եւ այս անգամ B-ն, ահա, սա է։ Դե այս ուրեմն գումարումը նայելով, օգտագործելով ուրեմն մեր երկրորդ օրենքը, երկրորդ կանոնը, տեսնում ենք, որ այս կողմը բնականաբար ավելի արագ է աճում, քան այդ ցախ կողմը, այնտեղ մենք պահում ենք 2 անգամ A, 2 անգամ A անգամ B, 2-ը այս պարագայում դա մեր coefficient-ն է, գործակիցն է, այնտեղ մենք ստանում ենք O of A անգամ B, okay? Նենց for time complexity-ն big O notation-ով S algorithm-ի big O of A times B։ Հիմա, այսքան ժամանակ մենք խոսում ենք ժամանակի հաշվարկի վրա, հա, թե ինչքան է քայլերը ժամանակը, հա, բանը մեր algorithm-ի փոխվում ըստ մուտքի։ Բայց մենք նաև կարող ենք հաշվարկենք algorithm-ների space complexity-ն։ Space complexity-ն նշանակում է ինչքան տարածք կամ ավելի ճիշտ հիշողություն է նա օգտագործում։ Եվ նույնպես, որ մենք ուրեմն ժամանակի առումով time complexity հաշվարկելով դառնում ենք ըստ մուտքի, նույնը ստեղ մենք ուզում ենք հասկանանք այդ քանակը հիշողության, որ մենք օգտագործում ենք, ո՞նց է փոխվում, երբ որ մուտքը մեծանում է։ Այսօր միտքը լրիվ նույնն է։ Եկեք ուսումնասիրենք այս ալգորիթմը, ուրեմն sum array, էլի ստեղ գումարում ենք բոլոր անդամները այս զանգվածի, ու եկեք հիմա այս անգամ հաշվարկենք space complexity-ին, հիշողությունը։ Դե ստեղ ստեղծում ենք մի հատ փոփոխական, որի մեջ դնում ենք ինչ-որ արժեք, O։ Ստեղ մենք այդ նույն փոփոխականի, նույն այդ հատվածի հիշողության ուղղակի արժեքն ենք փոխում։ Ավելորդ հիշողություն չենք վերցնում, չէ՞։ Նենց որ ստեղ ուղղակի էս մեկն է, ստեղ էլ ստեղծում ենք մի հատ հիշողության մի հատ հատված, էս i-ի համար, որի մեջ դնում ենք 0, եւ հետո այդ 0-ն անընդհատ փոխում ենք մի հատով, չէ՞։ Այսինքն կարելի ասել, որ էս algorithm-ը իմիջիայլ մուտքը ուշադրություն չենք դարձնում, հա, մուտքի չափը, ուղղակի ինչքան է ինքը algorithm-ը օգտագործում։ Էս algorithm-ը օգտագործում է ոնց որ 2 հատված հիշողության, չէ՞, մեկը sum-ի համար, մեկը այս i-ի համար։ Այսինքն մեր այս big O space complexity-ն, space complexity-ն այս ալգորիթմի կլինի O of 1 գումարած 1, օգտագործելով լրիվ նույն օրենքները մենք ստանում ենք O of 1։ Իսկ այս օրինակում տեստը ի՞նչ է կատարվում։ Մենք ստեղ ստեղծում ենք մի հատ զանգված, որը ամենասկզբից դադարք է, բայց քանի որ մենք պատտվում ենք, հա, ճիշտ է, մի հատ էլ ստեղ ենք մի հատ հատված վերցնում i-ի համար, չէ՞, O of 1,
Բայց ստեղ այս այ է հետաքրքիր։ Ստեղ մեր զանգվածին մենք անընդհատ ավելացնում ենք այնքան ինչքան որ այս զանգվածը թույլ է տալիս, այսինքն այս զանգվածի չափով մենք պատտվում ենք եւ ամեն անդամի համար գումարում ենք 1 եւ դնում ենք այս զանգվածի մեջ, այսինքն այս զանգվածը ամենավերջում կլինի նույն չափի, ինչպես որ այս տնված տրված զանգվածը, չէ՞։ Okay, այսինքն ստացվում է, որ այս չափը այս օրինակում պայմանավորված է կամ կախվածություն ունի մուտքի չափի հետ, չէ՞։ Այսինքն մենք ունենք ով 1 գումարած n, բայց դե n-ը բնավելի օկտաոսը նույն օրենքներով 1-ը հանում ենք որպես կոնստանտ եւ մեզ մնում է o of n։ Այսինքն ստացվում է, որ big O notation-ը մենք կարող ենք օգտագործենք, որպեսզի արտահայտենք time complexity, թե քանի քայլով է մեր ալգորիթմը փոխվում, երբ որ մուտքը մեծանում է, եւ space complexity, թե հիշողության քանակը, որ մեզ պետք է, ոնց է փոխվում, երբ որ մուտքը մեծանում է։ Հիմա ասում եմ, որ քանի որ մենք այս ամենը օգտագործում ենք որպեսի գնահատական տանք մեր ալգորիթմների, այս գրաֆիկը ցույց է տալիս, որ ուրեմն եթե ձեր ալգորիթմը հիմնականում աշխատում է big O of make of կամ log n of կամ n of, դա համարվում է բավականին լավ ալգորիթմ, այսինքն ինքը տենց ահագին լավ է գրել, լավ է աշխատում ջան, օքեյ, այդ կոդը արժի գրել, բաց թողել, կլիենտներ օգտագործեն, ամեն ինչ լավ կլինի, բայց եթե օգտագործում եք o of n log n, հա, եթե հաշվարկել եք որ ալգորիթմի time complexity-ն կամ space complexity-ն o of n log n-ը, դա ոնց օքեյ է, ված չի, շատ լավ էլ չի։ Բայց եթե տեսնեք, որ ձեր ալգորիթմը աշխատում է շատ ավելի դանդաղ, factorial of n 2-ը n քառը n բանը ուժի կամ n կամ quadratic, հա, n քառակուսի եւ այլն, այդ ալգորիթմների շատ զգուշ եք, որովհետեւ այդ ժամանակ, երբ որ մուտքը աճում է, իր եթե space կամ time complexity-ն այսպես մեծանում է, հետեւաբար կարող է փոքր քանակով, եթե մուտք ստանաք ձեր ալգորիթմը աշխատի, այսինքն լինի այս կողմերը, բայց երբ որ քանակը մեծանա, ձեր ֆունկցիան, ձեր կոդը լավ կախելու է, օքեյ, դա ինչու պետք է զգուշինել։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք այսօր սովորեցինք, թե ինչպես կարող ենք ալգորիթմներին տանք գնահատական ուշադրություն դարձնելով իրանց time complexity-ին եւ space complexity-ին։ Տեսանք, որ եւ time complexity-ին եւ space complexity-ին կարելի է արտահայտել big O notation-ով, եւ big O-ով մենք արտահայտում ենք ամենավատ վարիանտը, որ կարող է լինի այդ մեր ալգորիթմի հետ, ոչ թե ամենալավը կամ միջինը, այլ ամենավատը։ Եվ դա հաշվարկելով մենք կարող ենք գնահատական տալ եւ արդեն համեմատենք ալգորիթմները եւ հասկանանք այս ալգորիթմը ինչքանով է ավելի լավ, քան այս ալգորիթմից։ Այս big O notation-ը եւ time complexity-ին բացի նրանից, որ շատ հաճախ հարցազրույցի ժամանակ է լինում, հա, երբ որ ասում են ինչ-որ կոդ գրի, հետո ասում են իսկ այդ կոդը, ասենք, ինչ time complexity-ում կաշխատի, հա, դες հաճախ տենց հարցեր են տալիս, բացի դրանից սա օգտակար է, որովհետեւ այդ ժամանակ, երբ որ դուք ինչ-որ ալգորիթմ եք մշակում, ինչ-որ քայլերի հերթականություն եք մշակում, դուք ուղղակի սենց օթերի մեջ չեք ասում, հա, ոնց որ թե օքեյ է, դուք կարող եք կոնկրետ հաշվարկել իր time եւ space complexity-ին և հասկանաք ինքը որտեղ է, ինքը վատ վիճակում է, թե շատ լավ վիճակում է, և ըստ դրան մոտավորապես հասկանաք լավ գործ է կարել և արժի դա կոդավորել և բաց թողել, թե արժի մի քիչ էլ մտածել և փորձել գտնել ավելի օպտիմալ, ավելի լավ լուծում։ Այդքան բան, հուսով եմ ես ամենը բարձր, մենք շուտով կհանդիպենք, առաջ։